Տավանեսյան, խնդրեմ տիկին Հովանեսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է 3 միլիարդ դրամի վերաբաշխում իրականացնել և ավելացնել առողջապահական ծառայությունների ծավալների ֆինանսավորումը։ Նշեմ, որ այս ծրագրերը հետևյալն են. շտապօգնության ծառայություններ 400 միլիոն դրամ, հեմոդիալիզի և պերիտոնյալ դիալիզի անցկացման ծառայություններ 500 միլիոն դրամ, ուռուցքաբանական և արյունաբանական հիվանդությունների բժշկական օգնություն 300 միլիոն դրամ, սոցիալապես անապահով և հատուկ խմբերում ընդգրկվածներին բժշկական օգնության ծառայություններ միջոցառում 1.5 միլիարդ միլիոն դրամ, փոխպատվաստման ծառայություններ 200 միլիոն դրամ և ինֆեկցիոն հիվանդություններ 100 միլիոն դրամի չափով։ Պարոն վարչապետ, այս ավելացումներով մենք շարունակում ենք հանձնառությունը տարեց-տարի ավելացնելու բժշկական օգնության հասանելիությունը մեր բնակչությանը։ Ես մի քանի տվյալներ ներկայացնեմ, թե ինչպես են աճել թե դեպքերի, սպասարկման դեպքերի ծավալները և թե ֆինանսավորման ծավալները վերջին տարիներին։ 2018 թվականին այս ավելացող երկու ծրագրերի միայն մասով, սոցանապահով և հատուկ խմբերում ընդգրկվածների և դժվարամատչելի հետազոտությունների մասով, մենք 28,973 դեպքի փոխարեն 23 թվականի սպասարկել ենք 46,401 դեպք և 24 թվականին 84,374 դեպք։ Սա ուրեմն ընդհանուր առմամբ 2018 թվականից 24 թվականի համեմատականը 55,000 դեպքով ավելի է կազմում։ Կներեք տիկին Ավասյան, այս տվյալները առաջին եռամսյակի տվյալ։ Այո, սրանք միայն առաջին եռամսյակի տվյալներ են, ասեմ, որ ավելացման տենդենսը երկրորդ եռամսյակի ավելի մի փոքր ավել է լինելու և 6 ամիսների տվյալները շուտով ևս մենք կհրապարակենք այս մասով։ Ընդհանուր առմամբ էլ նշեմ, որ առողջապահության բոլոր ծրագրերի մասով կատարողականները 2018 թվականի առաջին եռամսյակի մասով կազմել է ընդամենը 14 միլիարդ դրամ, 2023 թվականին 24.7 միլիարդ դրամ և 2024 թվականին արդեն 30 միլիարդ դրամի չափով։ Պարոն վարչապետ, այս ավելացումները կապված են մի շարք հանգամանքների հետ։ Առաջին հերթին պետք է նշեմ, որ մեր ենթակառուցվածքների և ընդհանուր առմամբ ծառայությունների ցանկի ավելացումն է բերում դեպքերի ավելացման, երկրորդը դրանք ֆիզիկապես ավելի մատչելի են դառնում նաև մարզային բժշկական օգնություն տրամադրող կենտրոններին, ինչը բերում է նաև փաստացի դեպքերի և դրանցից օգտվելու դիմելիության աճին, և պետք է հատուկ նշեմ, որ նաև այս ավելացումները կապված են Լեռնային Ղարաբաղից մեր բռնի տեղահանված քույրերի և եղբայրների բժշկական օգնության հավելյալ ծավալները ապահովելու համար, և մենք շարունակ ելով մեր քաղաքականությունը ի վերջո ներդնելու ապահովագրություն առողջապահության, բայց չսպասելով դրան էլ տարեց տարի ավելացնում ենք հասանելիությունը մեր բնակչության համար։ Շնորհակալություն այս կողմից։ Շնորհակալ եմ տիկին Ավանեսյան, հարգելի գործընկերներ, շատ կարևոր որոշում և շատ կարևոր հարց է, որովհետև ես օրինակ նկատել եմ, որ այն բանից հետո, երբ 2018 թվականին մենք հայտարարեցինք, որ մեր քաղաքականությունն է, որ ոչ մի քաղաքացի բուժման կարիք ունեցող հիվանդանոցների դռներին չմնա, դրանից հետո ժամանակ առ ժամանակ մամուլում հայտնվում են հրապարակումներ, որ ասենք, այսինչ հիվանդանոցում ասում են, պետպատվերը վերջացել է, պետպատվերի գումարը վերջացել է և այլն և այսպես շարունակ։ Եվ բնականաբար այդ թեման ինձ շատ հուզում է և շատ հուզում է և ինձ համար խնդիր էր հասկանալ, թե ինչ է կատարվում։ Եվ մենք պարզեցինք հետևյալը, որ օրինակ նախկինում պետական բյուջեում ինչ-որ գումար է ֆիքսված, որ ասենք 2017 թվականին պետպատվերի, ժողովրդի լեզվով ասած, պետպատվերի համար դրվում է X գումար։ Եվ ամբողջ պետական համակարգը աշխատում է այնպես անել, որ այդ գումարից ավել ծառայությունների կարիք ունեցող չհասնի հիվանդանոց։ Այսինքն ուղեգրման ճանապարհին այստեղ են ուղարկում մարդուն, այնտեղ են ուղարկում, ձգում են, այս են անում, կառավարում են պրոցեսը։ 2018 թվականից հետո, ինչպես տիկին Ավանեսյանը ասաց, մենք պետպատվերի
ֆինանսավորումը եւ մեխանիզմները լավարկել ենք եւ արդեն ըստ էության 2023 թվականին մենք ֆինանսավորումը համարյա կրկնապատկել ենք 176%-ով ավելացրել ենք։ Եվ այստեղից հարց է ծագում, բայց ո՞նց է ալնում, որ անընդհատ ավելացնում ենք եւ պարզվում է, որ չի հերիքում։ Դա մենակ մի բանի պատճառով, որ նախքին շրջանում բոլոր այն մարդիկ, մարդկանց մեծամասնությունը, ովքեր օբյեկտիվ այդ ծառայության անհրաժեշտությունը չեն ունեցել, իրանց առաջ դռները պինդ փակած ա եղել։ Հիմա, երբ որ դռները բացվել են, բոլոր այդ մարդկանց մեծ հոսքը, հասկանալով, որ այս բան չի, կատակ չի, բան չի, վերնագիր չի, այսինքն ծառայությունը հասանելի է, մարդկանց մեծ հոսքեր են ուղղվում դեպի բժշկական կենտրոններ։ Վերջին տարիներին մենք այդ հոսքերը կառավարելու մի գործիք ունեինք։ Այդ գործիքը հիվանդանոցներին պետպատվերների չափաբաժիններ տալն էր, որը նաև ինքը լավ բան չէր, մթնոլորտ չէր ստեղծում, որովհետև էլի հիվանդանոցներին չի նրան այսքան ավել տվին, մեզ պակաս տվին եւ այլն։ Եվ հիշում եք, մենք որոշում կայացրեցինք, որ նաև այս մեխանիզմը վերացնենք, ներդնելով օֆերտա բոլոր պետպատվերի ձևերի եւ ուղղությունների համար, ինչ ա դա նշանակում, որ եթե մարդը շահառու է, նախկինում ինքը պետքա գնար եւ իր հնարավորությունը ինչ որ ձևով կապվում էր կոնկրետ որոշակի հիվանդանոցների հետ, որոշակի չափաբաժիններով։ Հիմա մենք ասցինք, թող շահառուն ինքը որոշի, թե ուր է գնում, բայց ինչը ոչ միայն ֆինանսական հոսքերի կառավարման առումով ազատականացվեց, այլև ստեղել մարդկանց հնարավորությունը մեծացավ, որովհետև մենք այլևս նախկինում մենք հիվանդանոցին տալիս ենք, ասենք ենթադրենք 500 միլիոն դրամ, ասում ենք 500 միլիոն դրամի կսպասարկես, դրանից ավել մենք չենք ֆինանսավորում։ Հիմա մենք ասել ենք, ով կգա կսպասարկես, եւ մենք հետո իր համար կվճարենք։ Եվ հիմա սա էլ երկրորդ փուլն է, որ մարդիկ հիմա այդ ծառայություններից ռեալ օգտվում են, եւ երբ որ դուք այս վերնագրերը տեսնում եք, իհարկե վերնագրերը ես չեմ ասում, որ իրենք ընդհանրապես չեն արտահայտում իրականությունը, բայց ամբողջը չեն արտահայտում։ Այդ վերնագրերը մի բանի մասին են նշանակում, ինչ արտահայտվում է այս թվերից, որ նախկինի համեմատ կրկնապատիկ ավել մարդիկ կամ չգիտեմ ինչքան 2018 թվականի համեմատ դեպքերը, տեսեք, 18 թվականի առաջին եռամսյակում մենք սպասարկել ենք 28972 դեպք, 2024 թվականին 84374, համարա եռապատկվել է այն մարդկանց թիվը, ով բյուջեի հաշվին ստանում է բուժ սպասարկում, հասկանում եք, եւ այն, որ վայ գնացին մի տեղ ասցին պետ պատվեր էլ չկա կամ հիվանդանոցը բողոքում է, որովհետև այդ մարդկանց հոսքը այնքան մեծ է, պետական բյուջեն չի հասցնում դրա հետևից։ Հաջորդ հարցը հետևյալն է, ինչքանով է խելամիտ այդ բաները, դարպասները բացել եւ հետո տեսնել, որ ֆինանսական ծախսը ավելի մեծ էր, քան մենք սպասում էինք։ Նախ հակառակն էլ կա, ինչով է խելամիտ, որ մարդկանց թույլ չտան գնան բուժվելու եւ մենք մեր մարդկային ռեսուրսի, այսպես ասած, կարիքները չնկատենք ուղղակի։ Եվ երկրորդը, մենք այսօր պատրաստվում ենք անցնել առողջապահության համապարփակ ապահովագրության համակարգի։ Եվ մեր քննարկումների արդյունքում ամենամեծ մտավախությունը մեր էն է, որ մենք կարող է ծավալների մասին պատկերացում չունենք, որ մենք կարող է մտնենք այդտեղ եւ պարզվի, որ բեռը այնքան մեծ է, որ անգամներով տարբերվում է մեր պատկերացումից։ Հիմա այս մեխանիզմով մենք փուլ այդ բեռը ոչ թե մի անգամից պետք է մեր գլխին ընկնի, այլ փուլ մենք հասկանում ենք, թե ինչ ծավալի հետ գործ ունենք, եւ այս որոշումը, երբ որ մենք վերաբաշխում ենք, ավելացնում ենք ըստ էության պետպատվերի ֆինանսավորումը, բայց սա արդեն ծառայեցնելու ենք առաջի եռամսյակին, հա, 6 ամիսներին։ Եվ երկու պրոցեսը կարևոր, առաջինը, որ մենք ըստ էության առողջապահական, եթե այսպես ասենք, բիզնեսում հնարավորինս արդար դաշտ ենք ստեղծում մրցակցային, ես մեկ, երկրորդը
մենք մարդկանց իրական կարիքները ավելի շատ ենք սպասարկում, էլի եմ ասում, 18 թվի համեմատ 29,000 և 84,000 դեպքը, էլ այս թվերը համեմատեք։ Եվ հաջորդը մենք ստանում ենք պատկերացում, թե ինչ խնդրի, ինչ ծավալի հետ ենք գործ ունենալու առողջապահության, ապահովագրության կամ ապահովության համակարգը ներդնելու պարագայում։ Եվ էլի եմ ասում, ես կարծում եմ, որ կան կարիքներ, որոնց ապահովելու առումով չի կարելի ասել փող չկա, չի կարելի ասել տենց բան։ Որովհետև այդպիսի բան ասել, նշանակում ասել, գիտեք, մենք ոնց որ թե այդքան է պետություն չենք։ Չկա, եկեք աշխատենք, ստեղծենք։ Այդ դրա համար ենք մենք վերադառնում հարկերին։ Երբ որ մեր սիրելի հայրենակիցներն ասում են, «Վա, ես մեզ ուզում եք հարկեք»։ Այո, ձեզ ուզում ենք հարկենք, որովհետև դուք ես 84,374 քաղաքացիներից մեկն եք։ Եվ երբ որ դուք ոչ թե այս մեխանիզմով եք գնում առողջապահական ծառայություն ստանալու, սրանից կրկնակի շատ եք ծախսում, բամբաներկաներով, չգիտեմ, կոնյակներով, գրպանից վճարվող գումարներով և այլն, և այսպես շարունակ։ Այո, մենք ուզում ենք հարկենք, որովհետև ասում ենք, հարկը այն չի, որ մարդը իր գրպանից հանումա, դնումա ուրիշի գրպանը, մարդը իր մի գրպանից հանումա, դնում մյուս գրպանը, որ ունենա առողջապահական ծառայություն։ Եվ այս ընկալումը, սա պետական ընկալումը, մենք պետք է խորացնենք։ Մարդիկ չպետք է պոկեն իրանցից հարկ վճարելիս, մարդիկ պետք է հասկանան, որ իրենք իրենց երեխաների և նույնիսկ չծնված թոռների և ծորների բարեկեցությունն ու անվտանգությունն են ապահովում այսօր հարկ վճարելով։ Էլի եմ ասում, չմոռանալով կառավարության պարտավորությունը այդ հավաքված գումարները ծախսել հնարավորինս արդյունավետ։ Բայց նախորդ անգամ ասեցի, որ հա, մենք դա հասկանում ենք, բայց յուրաքանչյուրը թող գնա հետո հաշվարկի իր հարսանիքի, կնունքի, ծնունդի, տոտան շինարարության վրա, ինչքանով է գումարները ծախսել այսօր Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացին։ Ինչքան իրանք են արդյունավետ ծախսում, այնքան է մենք ենք արդյունավետ ծախսում, որովհետև այդ մենք նույն մարդիկ ենք։ Մենք ունենք չի, որ ուրիշ տեղից եկել ենք ստեղ նստել։ Մենք այդ բանից, այդ ծնունդի կնունքի արարողությունից դուրս ենք եկել ենք ստեղ։ Եվ ստեղից էլ գնում ենք այդ նույն ծնունդի կնունքի արարողություն, որտեղ ինչ-որ բան ավելակ ձեռք բերվում, ինչ-որ բան պակասա ձեռք բերվում, ինչ-որ բան փչացած է ալնում, ոչ մեկ չի ասում, «Վա, ես ծնունդի բանը փչացած էր, սալատ եկեք, ՊՎՑ-ին էլ ուղարկենք, տենանք, ես տատինա սխալ գործողություն արել, մաման թե քերին»։ Ոչ մեկ չի ասում։ Մենք չենք ասում, որ լավա, որ սեղանին փչացած սալատ կա։ Բայց ասում ենք, ոնց բանի մեր ծնունդներին, կնունքներին ալնում, փչացած սալատ, միսը լավը չի, ոնց որ թեն սառացրած միսը մեզ վրա ծախել են բանի թար մսի տեղը, չէ՞։ Ոչ մեկ չի դիմում ՊՎՑ-ին, ասում, ոնց որ հարսանիքի միսը բան են, մեզ բանը հոպարը ասեց նոր մորթած միսա, բայց ոնց որ թեն բրազիլական սառացրած են, սա ՊՎՑ-ը մի հատ գնաց, դու գիտես, ճիշտ է թե սխալ է։ Ես ուզում եմ ասեմ, մենք բոլորս նույն ձևով ապրող, աշխատող մարդիկ ենք, ու սա շատ կարևոր ընկալում է։ Եվ, բայց սա չի նշանակում, որ ես ասում եմ, հա, ամեն ինչ էլ տենց պետք է լինի։ Ոչ, մենք շատ բան պետք է փոխենք, շատ բան։ Որտեվ արդյունավետ ծախսի մասին ենք ասում, մենք որ հյուր ենք ընդունում, ասում ենք, «Վայ, այս հյուրը ես չկերավ, այս հյուրը ես չկերավ, այս հյուրը ես չկերավ, բայց փչանալու, այս թափելու ենք, այս ենք անելու»։ Չենք ասում, լսեք, այս մեր հարազատ հյուրերին ընդունելու համար ոնց որ թե կարելի էր ծախսել 53,000 դրամ, ինչի ենք 116,000 ծախսել։ Բայց ամեն օր մեր կյանքում այդ տեղի է ունենում։ Հիմա այդ նույն մարդը, եթե հանգամանքի բերումը ընտրվեց պատգամավոր, դարավ նախարար, վարչության պետ, ով ասել, որ իրա տանը այլ կերպ է գործելու, աշխատանքի վայրում բոլորովին ուրիշ կերպ։ Բացառված է, չի կարող տենց բանը լինել, ուղակի չի կարող։ Եվ մենք այստեղ է, որ էլի պետք է վերադառնանք կրթության բարեփոխումներին։ Էլի պետք է վերադառնանք կրթության բարեփոխումներին։ Ինչ ենք մենք սովորում և ինչ ենք մենք սովորեցնում մեր երեխաներին։ Մենք սովորեցնում ենք գիտելիքներ, որ մեզ սովորաբար սովորեցնում է ոչ թե ապրել, այլ ընդհակառակը սովորեցնում է չապրել։
Սովորեցնում է ոչ թե ապրել եւ վայելել կյանքը ուրախանալ կյանքի վրա, այլ տարապել։ Մեր կրթական ավանդույթի մեխը այդ է, որ մենք պետք է սովորացնենք մենք երեխեքին ինչպես տարապել։ Նույնիսկ այն պայմաններում, երբ որ չկա տարապանքի պատճառ, դու պարտավոր ես գտնել տարապելու պատճառ։ Բալիկ ջան, տես որտե՞ղ պատուհանից նայի, մտի բան, գիրք կարդա, բանաստեղծություն կարդա, դասագիրք կարդա ու տարապի։ Դա է այն հիմնական նպատակը, որ դնում ենք մեր առաջ եւ հաջողությամբ իրագործում ենք։ Մեծը այդ է, որ մենք անգերազանցելի հաջողություններ ունենք, ուղղակի անգերազանցելի։ Բայց էլ եմ ասում, մեր փորձը, մեր քաղաքական թիմի եւ մեր կառավարությունը եւ մեր տարապանքի փորձը պետք է մեզ ասի, որ մենք պետք է ստեղծենք պետություն, որտեղ տարապելը գերնպատակ չի։ Ու մենք հիմա դրանով ենք զբաղված։ Սահմանազատումը դրա համար է։ Սահմանազատումը դրա այն մասին է, որ տարապելը Հայաստանի Հանրապետությունում պետք է չլինի գերնպատակ։ Ապրելը, ստեղծագործելը, հարստանալը եւ հարստացնելը, զարգանալը եւ զարգացնելը պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում գերնպատակ։ Եվ սա է, որ մենք պետք է դարձնենք պետական գաղափարախոսություն։ Ու մենք սա անում ենք, ու մենք սա անելու ենք։ Ու այս ճանապարհին մեզ չեն կանգնեցնի, սրանում վստահ եղեք։ Որտեղից ուր հասանք, հա։ Համեցեք դիկինավարս։ Կներեք, երկու ուղակի հանգամանք էի ուզում եւս շեշտադրել, որ պան վարչապետ, պետք է նշենք, որ այս ավելացած դեպքերի թիվը ոչ միայն նույն դեպքերի քանակական աճ է, այլ նաեւ որակական փոփոխություն ունենք, այսինքն մենք տարեց տարի նաեւ ներդնում ենք նոր ծրագրեր, նոր ծառայություններ, տեսնում ենք, որ այստեղ նույն փոխպատվաստման ծառայությունների համար հավելյալ 200 միլիոն ենք ավելացնում, որովհետեւ նախկինում արվող գործողություններին տարեց տարի ավելանում են նոր տեխնոլոգիաներով, նոր հմտությունների կարիք պահանջող ծառայություններ, եւ սա եւս շատ կարեւոր հանգամանք է, այսինքն ոչ միայն ծավալն է մեծանում, այլ նաեւ որակապես է փոխվում այն շրջանակը, որը մեր քաղաքացիներին տրամադրվում է, եւ արդյունավետության մասով էլ ասեմ, պան վարչապետ, միանշանակ իրավապ մենք պիտի աշխատենք թե մատուցվող ծառայությունների որակի բարձրացման եւ թե վերահսկողության եւ անհարկի բուժօգնության տրամադրման ռիսկերը նվազեցնել մասով, եւ այս մասով էլ թե գործելակարգերի հաստատված արդեն թվայնացման եւ մեր ուրեմն դեպքերի վերահսկողության մասով առաջիկայում արդեն որոշակի գործընթացներ արել ենք եւ առաջիկայում էլ մի շարք միջոցառումներ անելու ենք, որ վստահ լինենք, որ այս ծառայությունները իսկապես ըստ ցուցումների են, անհրաժեշտ են եւ ի վերջո մարդու առողջությանն են նպաստելու։ Եվ այս ծավալների ավելացումներ նաեւ արտահայտվում են մեր բնակչության տարեկան առողջական ցուցանիշների բարելավման վրա, եւ սա է մեր հիմնական գլխավոր նպատակը։ Այո, մենք հասկանում ենք, որ կան ռիսկեր, բայց մենք մարդուն չենք կարող ասել, գիտեք, հարգելի քաղաքացի, մենք ձեր վիրահատությունը չենք անում, գնացեք, մենք այս ակը գնանք, բարեփոխումներ կանենք, հակակշիռների եւ փոխզսպումների մեխանիզմ կստեղծենք, երբ որ կստեղծենք, այդ ժամանակ ձեր վիրահատությունը կանենք։ Ալբան, որ մենք պետք է պրոցեսը տանենք եւ զուգահեռ, այո, պետք է շատ լուրջ աշխատենք եւ մեր հակակոռուպցիոն քաղաքականությունները, մեր ընդհացակարգերի թափանցիկությունը, արդյունավետությունը իրականացնենք։ Շատ լավ։ Եթե այլ դիտարկումներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկ